մեղադրանք ներկայացվեց ձեզ, ի՞նչ է։ Չեմ կարող այդ նյութերի մասին խոսել, որովհետև արգելել են խոսել, չգիտեմ ինչու, չեմ կարող նյութերի մասին խոսել, գործի մասին խոսել։ Դուք մեղադրյալ եք։ Չեմ կարող այդ հարցերին պատասխանել, որովհետև օրենքով, իրենց օրենքով ինձ արգելել են այդ ամեն ինչի մասին խոսել։ Քանի որ քննչականը երկու օր առաջ հաղորդագրություն էր տարածել, մենք ենթադրում ենք, որ հոգևոր ժողովի մասնակիցներն են ներգրավված, ինչպես հասկացանք։ Իմ հասկանալով էլ է այդպես, Գերագույն հոգևոր խորհրդի անդամներն են։ Դուք նոր եք, չէ՞, այդ խորհրդի անդամ։ Դե նոր եմ, դե վաղուց եմ, կապ չունի, այո, նոր եմ, եւ այստեղ եմ տեսնում։ Ինչպես եք գնահատում ձեր գնահատականը։ Անսովոր իրավիճակն է գնահատում։ Չեմ կարող գնահատել, այս կառույցին էլ եմ հասկանում, իրենց էլ եմ ուզում հասկանալ, իրենք էլ են ստիպված, ոնց հասկանում եմ, մեր զավակներն են, չեմ կարողանում հասկանալ եւ գնահատական տալ այս ամեն ինչը։ Ինչու է ստիպված Սրբազան։ Չգիտեմ, երևի իրենք ծառայության մեջ են, երևի դրա համար։ Ո՞վ է ստիպում Սրբազան։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Այս ճնշումները ձեզ ո՞ւր կարող են տանել։ Դրախտ։ Բայց ճամբար փոխել։ Իհարկե ոչ։ Ինչ ա նշանակում ճամբար փոխել։ Ուխտադրուժ լինել ինչպես մնացածը։ Ես ուխտ եմ արել, Իջման Սուրբ Սեղանի առջև ծնկի եմ եկել եւ Սուրբ Էջմիածնի զավակ եմ եւ երբեք իմ ուխտը չեմ դրժելու, անգամ մահի գնով։ Սրբազան, մի ճշտում, երբ որ Գևորգ Սրբազանը արդեն կարգալույծ հռչակված Արման Սարյանը դատարան է դիմել իրեն վերականգնելու, այսինքն սա աննախադեպ է այն առումով, որ նման նախադեպ թեմերի առաջնորդը իր դատի տա վերականգնելու, այսինքն մեր եկեղեցական հարցերի ձեզ համար, այսինքն ենթադրենք դուք եք թեմի առաջնորդը, որ Ես դատարան չէի տա, որովհետև մենք ուխտ ենք արել անվերապահ հնազանդություն ամենայն հայոց հայրապետին, ով կլինի հայրապետ այդ ժամանակ, մենք պետք է ենթարկվենք եւ հնազանդության ուխտը պահենք։ Չգիտեմ ով ոնց է մտածում, ինչ անում, մեր կարգավիճակը ուխտով է եւ այդ ուխտը մենք կնքել ենք Աստծու հետ եւ Սուրբ Էջմիածնի հետ եւ մեր աշխատանքային պայմանագիր չունեք։ Մեր աշխատանքային պայմանագիր չի, մերը հոգեվոր ծառայություն է։ Այսինքն թուղթ չկա որը։ Թուղթ կարող է լինել, չլինել եւ ամբողջ պատասխանատվությունը հայոց հայրապետի ձեռքն է եւ նշանակումներն էլ հայոց հայրապետի ձեռքն է։ Լավ, ձեզի մի բան պատմեմ։ Այո, Սյունիքից եմ եկել։ Այսօր են ձեզ ասել, որ պիտի Առավոտ շուտ։ Ինչպես են իրենք գնահատում այս Այս թեմայի հետ չեմ խոսել, բայց Սյունյաց թեմը հզոր թեմա, իր ժողովուրդն էլ ուժեղ ժողովուրդ է, հայրենասեր եւ հայրենապաշտպան եւ հավատքով ժողովուրդ է։ Իհարկե ոչ, չեմ հիշում։ Նման բան երևի սա առաջին անգամ։ Սրբազան, մի ճշտում, էլի կա տեսակետ, որ այնուամենայնիվ եպիսկոպոսի կարգալուծության հարցը չի կարող վեհափառը միանձնյա լուծել եւ անհրաժեշտ է եպիսկոպոսաց ժողով։ Եպիսկոպոսաց ժողով չէ, եթե դուք հետ գնաք եւ նայեք, Վազգեն վեհափառի շրջանում եղել են կարգալուծության դեպք եպիսկոպոսի, որը որ գերագույն հոգևոր ժողովրդի որոշմամբ է տեղի եղել։ Այո, եպիսկոպոսի կարգալուծությունը երբեք եւ սա էլ միանձնյա չի կայացվել։ Ինչպես միանձնյա չի։ Ժողովով է եղել։ Դուք ժողովը առաջարկել է։ Այո, կարող է առաջարկել, որովհետեւ տեսել է ուխտի խախտում, անհնազանդություն։ Մի ճշտում էլ գնդերեցների թեմայով մենք երկու շաբաթ առաջ ահազանգ ստացանք, որ հենց Սյունիքում կորպուսի հրամանատարը հավաքել էր գնդերեցներին բարենորոգման օրակարգին միանալու հորդորով։ Դրա մասին դուք իմացել եք լրատվամիջոցից, մեր քահանաներից մեկն է խոսել, նույն քահանան ինչ որ լրատվամիջոցներին ասել է, նույնը ասել է ինձ։ Եվ Հիմա այդ գնդերեցը որտեղ է ծառայություն։ Իմ իմանալով խոսակցություններ եղել են այդքանով, ինչքանով որ դուք գիտեք, ես չեմ խոսել կորպուսի հրամանատարի հետ, քան որևիցե մեկի հետ չեմ խոսել, չէ։ Հիմա գնդերեցը որտեղ է ծառայության։ Այդ Կներեք, հարցի երբ որ արդեն կազմալուծվել է, որտեղ է սպասավորելու։ Չէ, գնդերեց չէ, Տեր Ահարոն քահանան է։ Չէ, գնդերեցները իրենց ծառայության մեջ են, եթե չեմ սխալվում, մեկն էլ շուտով ավարտելու է ծառայությունը։ Հիմա դուք Ավստրիա մեկնելու եք։ Չգիտեմ։ Ձեզ չբացակայելու արգելք կա։ Չգիտեմ։ Խնդրեցի, որ այդ հարցերին չանդրադառնամ։ Դա այդ հարցի պատասխանը ես չեմ կարող ձեզ տալ, որովհետև բանակը ունի հոգևոր առաջնորդություն, հոգևոր առաջնորդին, սպասավորներին պետք է հարցնեք։ Եթե հարց ունեք Սյունիքի թեմի հետ կապված, խնդրեմ։ Չէ, Սյունիքի թեմի չէ, բարենորոգման օրակարգի։ Ինչ է բարենորոգում։ Եկեղեցիներ, եկեղեցական խնդիրները, որոնք որ կամ վեհափառը կամայական որոշումներ են կայացնում։ Երբեք կամայական որոշումներ չեմ տեսել։ Դուք չեք բախվել։ Չեմ տեսել, չէ, չեմ բախվել։ Բայց ձեր 10 եպիսկոպոս տեսնում է այդ խնդիրները, սրբազան։ Իրենց խնդիրն է։ Իմ աչքերս մեծա չեմ տեսնում։ Խնդրեմ։